Ես իշ քեխտա տոլի փոշիա։ Ստուց ոլեթանք պետք է մեր կո լվացքին մեքենա մեջ փրագ միջով հետ գանք։ Սուրը։ Հակոբ ջան, բարև։ Լավ ես։ Շատ լավ եմ դու։ Լավ։ Լավ գտա։ Հակոբ ջան, մի հատ անհարմար հարց տամ։ Էս մեր Հայաստանի հողն է, չէ՞։ Այո, այո, Արաքս գետը հենց այնտեղ է։ Արաքս գետը այնտեղ է։ Հələ մեր հողի վրա ենք։ Այն մասը սանա, չի՞։ Այո։ Ահա դուք սաղ փյուր գայլա ծիրը մեկ մասիսի դոշը։ Դրա համար մասիսի դոշին եք։ Հայաստանում եմ ծնվել։ Բարոն Շոփիչ։ Ես հայ եմ, իսկական։ Հակոբ ջան, միչև մասիս սարը մենք հետ չբերենք, եկուստ հոս։ Մենք բոլորս ուրեմն հələ հայ չենք։ Հենց մասիս սարը բերեցինք, ուրեմն սաղաց հայ ենք։ Էդ իմ լրիվ իմ գաղափարն է, ազգային ժողովում սաղոլ հետ է մտածում, ոնց անենք, մասիս սարը ընդուս բերենք ստե։ Ոբշի մի քանի կիլոմետրա, բայց չենք կարող բերենք։ Պետք է բերենք ստե, որ սաղաց դարանք նաստայաշի հայ։ Բայց մի բան ասեմ, Հակոբ ջան, ես ձեր ճամփետեն շկեղտոտ է։ Ծամոնս էլ է սևացենք, հան կեղտոտ է ցավը տանը։ Վարդգես Աշոտիչ, իսկականին շատ շնորհակալություն, որ ժամանակ գտաք գալու։ Ես ինձ թվում է, որ ձեզ շատ ուրք կգա մեր պրոյեկտը ստեղ, ու մենք շատ լավ բաներ կարանք իրար հետ անել։ Հակոբ ջան, մատ անհամես հարց տամ, ես ասես կուլտուրական, որ խոսում ես, ես որտե՞ ես սովորել, Եվրոպա, Եվրոպաներ են Սոլգոլդա, Մոլգոլդա, տերանք ես սովորել։ Իհարկե, ես Հայաստանում եմ սովորել, բայց Սորբոնում ես անցել եմ իմ բակալավրը։ Հա, Հակոբ ջան, այդ բակալավրային ճանաչումը ոչի ես, ստտոսը ուղղակի Սոլգոլում որ սովորի, էլի ապեր։ Դաս կոպես կուլտուրական բան ասես դառնա, որ ասես հավեսով ջիգերով լինի, էլի ախպերես։ Հույսով եմ, որ իրան շատ դուր կգա ու ինքը կդառնա այն մարդը, որը դուք ուզում եք։ Ո՞վ է ցավը տանամ, բա ո՞նց։ Բայց այսքան վիզա մտնում, ես ինչ անում երեքի մոր եմ անում։ Որ պետք է դառնա այդ իմ ուզած մարդը, որ տնակ ինչ ենք անում։ Քանի տարեկան է ձեր տղեն։ Ո՞տես չեմ կարող ասեմ ինչքան է, բայց մի տարի է դրոս նավարտել է։ Բայց Հակոբ ջան, մա դուխով պապայի պես ճշտի մեջ տղա է ցավը տանում, ջոգում է էլի, որտե պետք, որտե պետք չի։ Երբ որ ինքը գնա Սորբոն, շատ ուրախ կնեմ իրան օգնելու, ձեր պատմելուց համոզված եմ, որ ինքը լավ համ կտեղավորվի Սորբոնում։ Ահա, հաստատ Հակոբ ջան։ Էդ ես էլ եմ հետը գալու Սորբոն, որ տանեմ տեղավորեմ, որ լավ կտեղավորեմ, էդի դա Անգլիայի ափինա, չէ՞, Անգլիայի գետի ափինա, բանը տերանքա, չէ՞, Սորբոնը։ Հա, ճոշտել հիշում, դա եղել եմ ես։ Հա, հա, հենց Տեմզի վրայի Սորբոն համասարանը, գիտեմ։ Շատ սիրուն տեղ է, չէ՞, այնտեղ հենց պարկում Մաց Տերեզայի հուշարձանն է դրած։ Հա, ցավը տանամ։ Ճոշտել ասացիր։ Դաժե ասեմ քեզ, այդ արձանը որ կա, այդ Մաց Տերեզա, այդ թագուինա, չէ՞, Անգլիայի։ Հա, այդ մերենգերեն ասա, այդ մերենգերեն ասա քեզ արձանը։ Այսպես տղա է, հայա։ Հակոբ ջան, մի հատ բան ասեմ, ապեր։ Դու այդ Անգլիայում կճանաչես մեր այն հոկտեմբերացի պետիկին, այնտեղ պերվի կարող ֆրմա, լուբոյ հարց, չերես յան արուցում։ Դու այդ Սոլգո մոգնում ոնց էլի գգա կետա, էլի։ Տեսած կլես։ Այդ պետիկը ապես դիքը թեմաներ, մեմաներ ունեցես, զանգեցի, հարցեր, նարկոտիկի տված ուծեցի, բայց ոբշի պետիկը Անգլիայում պերվի կարող է։ Եփ ուզում ա, զանգում Անգլիայի թագուհի զորին։ Այսպես ոչմա ջիգյանով հայա, ես պենք պետի հայերը սենց իրար հավքվենք, ճշտի մեջ ոլենք, որ կարողանանք մեր մասիս ապե վազրատ անենք, ուրի ձև չկա։ Այ հիմա Հակոբ ջան, ասենք մեր բուն ապե թեմային, այդ որ ասում էր, այդ բիզնես ծրագիր է, բիզնես ցենտր է, այդ որ մոմենտներով պետի հիմա ճշտվենք իրարից, հիմա այդ ձկների մոմենտով, որ ասում ես, մա տենանք էլի, որտեվ սաղ ճամփին նայի, ոչ գետ կար, ոչ ձուկ կար։ Հա, հենց այդ ձկների մասին է խոսքը, մենք արդեն աճացնում ենք մեր բասեիններում, տեղում, եւ ուզում ենք արտադրություն դնենք Սևի կրայի Հայաստանում։ Դի մի քիչ երկարաժամկետի պրոյեկտ է, բայց շատ հետաքրքիր է, համ ձեր համար ինձ թվում է, համ մեր համար, համ էլ զարգացումի համար Հայաստանի։ Ոնց, Հակոբ ջան, այդ Իգրան, այդ Սևի կրան, որ ասում ես, դա ձկի մեջից է, հա՞։ Սևի կրան մենակ մի ձկից է գալի, բայց օբշի Իգրան, հա, ձկներից է։ Այդ մեկը չգիտեի։ Ես որտեվ Իգրա գիտեն, որ Տոլի Բադրջանի մեջ այս բանգով զակատտենս բաներից է, այսինքն Իգրա եմ էլի, ուտում դեռ չգիտեի որ դա է։ Հա, ես հիշա։ Մենք էլ ճվեն Ռուսաստանից այդ Իգրա միգրա ու արկում էր։ Էդի փաստորեն ճվեի բիզնեսն է, էլի, էդի դրա մեջ կա փաստորեն։ Հակոբ ջան, կարող ենք ճվեի գործին խփենք։ Աղբեր տղա էլի, հանգար չունեղանա, չգիտեմ։ Չէ, մենք իրա գործին չենք խփի, մենք իրա շուկան չենք մտնելու։ Մենք ես ուզում եմ Հայաստանում արտադրել, որ ներմուծենք Եվրոպա։
կապերը արդեն կա, ծանոթները արդեն կա, հետաքրությունը կա, որակը մենք կանենք իրանց ուզածով ու Հայաստանի արտադրությունը կուղարկենք Եվրոպա։ Ու փող կաշխատենք, գումար նալոգը կվճարենք Հայաստանի պետությունին, պետությունը կզարգացնենք, այս ռեգիոնը կզարգացնենք շատ հետաքրքիրանելու սաղի համար։ Ես այսօր ձեզի կցույց տամ ոնց ենք սաղ պրոցեսը անում, կհանեմ ու կտամ ձեզի մի քիչ փորձեք։ Հա, Ագոբ ջան, որ եթե մեր հայկական ջուրնախմը, մեր հողը մտածե 100% ինքը օրիգինալ է։ Ագոբ ջան, բայց մի հատ բան ասեմ, այդ հարկային, մարկային հետ կապված դու դες բանի մասին մի մտածի։ Այդ սաղ Վարդգես Աշոտիչ հետ սաղ հարցերը կուլադիտ կան, եղավ ցավտանում։ Դե Վարդգես Աշոտիչ, եկեք ես ձեզի ձգները ցույց տամ, ես ճիշտ ասած երեք գիշերը պատմել եմ, որ դու գալու եք ու սաղ շատ անհամբեր սպասում են, որ դուք իրանց տեսնեք։ Հակոբ ջան, հիմա այդան շատ չսպասեն, բայց գիտես չէ, Հակոբ ջան, ուզում եմ, որ իմ տղերը կոպես սենց սոլգոն սովորի, սենց բոյով, սիմպատիշնի, առանց փորի տղա դառնա, որ սենց, Հակոբ ջան, ծանոթացի, օգնականը սա Վահեն, բայց ջան, ծանոթացի, Վահեն, շատ ուրախ եմ, Սարքին տղ այդ ծավալը պետիկի մոմենտը այս ավտոն պետիկն է վարկի ախպեր ապա պետիկ անգլիա բերվի կրուգա ասի չէ՞ կես դանգում անգլիայի թագուհու ձեռին դու սուրեն գիտես ապա սուրոնը պետիկը յարդ մասկը որ մարդ խփին գնացին եվրոպա ապա պետիկը եվրոպա անգլիա ասի կես անգլիա բերվի կրուգ տժսնում անգլիայի թագուհու մագուհու ապա բայց բանը սուրոն ապա Փարիզում բերվի կրուգ անգեր կարոչին դե մեռած օրը 40,000 եվրոյի բան են գողնում օրինական ճանապարհով ապա գողնում են, այսստեղ վայելում են ապետ ամեն ինչ, ճոգում ես, այս վերջում ապետի կանչվեր գնացել ենք Բարսելոնայի խաղա ֆուտբոլի, առապետ իշ կայֆոտ աղբներ ունենք ընկեր, Մեսին եկավ անձամ, բա ծանոթացաբան, ֆիսուրը շատ մոտիկ է, արա ասեմ ինչ ալ ես, Մեսի ավտոյա, Ֆերարիա ինչա դրա հարիները որ գողացել են, մեր սուրոնա վատրատ արա աղբեր, այսինքն աղբեր ապեր, բան հայերով բերվի կրում են, ու դա ծա սուրոնա բդարո Մեսի ովշի աղբեր էլի մեռան ծա շատ տակիրա Սիդո Ոնց է Սիդո Ոչինչ, ծավում է։ Պուլյան մեջ, նա։ Չեմ մանում, բայց ոնց որ կրակեց հար այդ համբոլը։ Ով։ Դեն մենթ էլի, այդի որ դուցը տե հայտնվավ չեմ ջոգում։ Գրնույն խփել ես, էդի հոսաղ չարա։ Չէ, գրնույն խփել եմ, մեռած ա։ Նա որա դիմացես ա մի բան կանեմ։ Պտի բժիշկ բերես աշկիս, Ուլյան հանի։ Լավ, ջոգի, դու պարկի հանգիստ, ես ես եմ ատ բժիշկը ճարեմ։ Վաղո, զենքս կորցրել եմ։ Ճամփին ես գցա։ Ահ, չեմ հիշում, լրիվ մոռացել եմ, չեմ ջոգում։ Արա դու ուշադիր եղ էլի զենքիդ, եսա կգամ։ Ահ, սաղմա։ Ուրեմն տենց ձուկը բացում ենք մեջտեղից ու երկու կոմից էկրան հանում ենք, ինքը հլը պատրաստի, հեսա կմաքրենք ու կփորձեք դուք մեր էկրան։ Հա, ասա։
հասկացողությունը սենց է, մենք ունենք շատ փոքր գյուղեր Հայաստանում, որտեղ մարդիկ գործ չունեն, ապրելակերպ չունեն, ձև չունեն հաց ուտելու։ Մենք իրանց հնարավորություն ենք տալի, որ ձուկ պահեն իրանց տան մեջ, իրանց բաղում, մենք բասեինը սարքում ենք, մենք ձկերը իրանց տալիս ենք, մենք կերն ենք իրանց տալիս, ու 3 տարի իրանք պահում են իրանց ուժերով, բայց ամեն ինչը մենք իրանց տալիս ենք, ձուկը չի հիվանդանա, ձուկը կմեծանա, մենք 3 տարի չենք փորձնի որպես բիզնես ձուկը պահելով, եւ 3 տարի որ անցնի, կգնանք իրանց, մայրերը կվեկալենք հետ մեզի, ու սաղ տղամարդկանց թողում ենք իրանց, ձերի, իրանք ունենան 1000-ից 500 ձուկը իրանց, 500-ը մեզի, մեզի մայրերն է հետաքրքիր, իսկ իրանք կարան այդ ձկերը կամ պահեն ուտեն, մեծացնեն, ծախեն կամանց-կամանց ու ունենան մշտական եկամուտ։ Մենք այս պրոգրամայով հայ գյուղի ազգին հնարավորություն կտանք փող աշխատել։ Եղավ, Ակոբ ջան, ես ասեմ, որ գյուղ նախարին տնալու եմ ապել, ես կասեմ, որ մտ լավ աղբեր եք ես օրգոնից, ցած բաներ առաջարկում աղբերս, որ բանանան գտած առաջ, չէ՞ ինգես, բիզնեսը բրթենք առաջ, չէ՞ դե, առանցապես, եղավ, ես դաժե նա ինչ եմ ասում աղբեր, ես կարժամ դաժե քերոփին ասեմ, մեր գող լավրեն դին աղբեր, ինքը աղբեր, որ մեր մեջքելի ճողում ես աղբեր, վաղաչում սերը ձուկա սատկելա բանա, էլի, որ փողերը չկորի ապեր, ուզում ա նախարարն էլ ով ուզում ալի ապեր, լավ ոսա փողերը վազարատ կանի ախպել մեր, ճողում ես։ Պարոն Վարդգես Աշոտից, ճիշտ ասեմ, ես չեմ ուզում իմ գործը սկապեմ տենց մարդկանց հետ, որ դուք ասել եք, ես ձեզ հրավերել եմ որպես պետական աշխատող, ես կուզենայի, որ պետությունը հովանավոր լիներ այս պրոյեկտին, որ մենք պետության հետ աշխատենք, գյուղատնտեսությունը զարգացնենք Հայաստանի, նալոգները մուծենք, ամեն ինչ որ ճիշտ լինի, մաքուր լինի ու երկար ժամանակ այս գործը առաջ գնա ու մենք իրար հետ փող աշխատենք։ Մոմենտով դու արխան եղի, հա Հակոբ ջան, լավ բան ես ասում, ագին բան չհասկացա ինչ ես ասում, բայց կարևորը վստահ ես ասում, դա շատ կարևոր է, որ վստահ ես ասում, նշանակում ճիշտ ես ասում։ Հա ձեզ Գևորգ, էլի բողոք կա որ ես, կարող եմ 3 օր էլ տանեն փագեն։ Հանգստացի այ բալա, տպավորություն ունենց հա, որ ուզում ես մի հատ քոթակել ինձ ու Գևորգին տաս։ Արա, դու ճիշտ ես, ծանուղելի է, չէ հասկացա ձյաս Գևորգ, ասինքս անուղելին որն է, բայց ինչ պտի անեի ես ձեզ, ինչ է ձերպակալեի տանեի բաժին, չես մոռացա չէ, որ ես դեռ կադրերի տակ եմ։ Բայց երեխան ինչի այս վիճակում, Դավիթ ինչի հիվանդանոցում չես։ Դե ձյաս Գևորգ, արա մոպար, դո չէ, ոչ մի բանա չկա այս ձյաս Գևորգ, ինչ հիվանդանոց, ինչ բան, մեր կոտ քերզված կա էլի, կանցնի կգնա, ինչ է եղե որ, համել ինչ որ եղել ա իրա խելքից ա եղել։ Այդ ես եղա մեղավոր, խիտ ինչ պտի անեի որ չեմ արել։ Որովհետև ժամանակին որ ասում էի գնա մի քիչ պարապի սպորտով, ամբողջ օրը քուչ են նստած, նարդի էր խաղում բիսետկում, հա հիմա որ պարապ էիր, քո փոխարեն իրանք քո վիճակի մեջ կլնեին։ Դա դադարացրու այ բալա, երեխեն տենում ես ինչ վիճակի է, մեռնեմ Դավիթի ջանին, մի հատ էլ Դավիթին դու ես Դավիթ անում։ Հինա Դավիթի փոխարեն դու ես դրանց ջարդոպ շուր արել։ Բա ինչ անեի, գնայի ասեի մերսի, որ աղբորս ծեծել եք։ Իսկ դու համոզված ես, որ այդ բառը կամ այդ բառի տերերը կամ էլ են մարդիկ, որոնց ջարդոպ շուր ես արել, Դավիթի հետ պատահածին առնչություն ունեն։ Թե ես սխալվում եմ, ամեն բան պարզ է, էսի հետ քարերի պատմության շարունակությունն է, պրոստին ինձ ցավացնելու համար Դավիթին են ծեցել, հետն էլ ինձ նախազգուշացնող բաներ էլի, որոնց դես կատակ չենք անում հետդ։ Այդ դեպքում Գորգ ջան, ճիշտ ես արել։ Գև ինչ ես ասում, ինչ ես ոգևորում այ տղա, ուզում ես մյուս անգամ 10 բանի արա դրանց։ Հա, էդի կարա,
Արա դու հանգիստ նստի տեղդ, հա? Ինչ ես կապտում դու ցույց տալի մարդկանց, որ խղճանք ես, հա? Ադը պրինցիպի ինչ վատ բան կա, որ հա օր ասում աշխատավարձը ստող բարձրացնի որպես մարտական գործողություններում դուժած, հա? Հա դաբու ջան, պարտադիր աշխատավարձդ կբարձրացնեմ, բայց միայն մի պայմանով, որ ես նարդի կրելը քո մոտ սովորություն չդառնա, էներ հոպարին, հա գեպ, դու արի գորին մի ոգևորի, արա նրանք էլ հավիճուտ չեն է, դեմներս ավտորիտետի կարգին տղեկ են, հա համաձայն եմ, անհամություն են արել, սխալ բան են արել, բայց կարելի է հանգիստ պայմաններում նստել ու հաշտվել, թե չէ սրան ոգևորում ես, սա էլ գնա սաղին նայժա տանի, ի վերջո կանի չէ, գիտենք իրան, հերնա չէ, Հարութին չես հիշում, արա, Հարութն էլ նույնը։ Արամ, այդ քո ասած ավտորիտետները իրանց լակոտի պես են պահել։ Ինչա չէին սպասում, որ հակահարված են ստանալու։ Կարող է գորը մի քիչ չափն անցել է, բայց դու հորը լավ հիշեցիր, ինչի՞, Հարութի տղեն պիտի փիսիկ լիներ։ Դուայ Գև ջան, ես ուրիշ բան եմ ասում, այդ ցավը տանեմ։ Ձեզերամ, ինչ ես ասում, հերիք չի, մենք ֆուտբոլ խաղանք, մեր դեմ իրանք ռեգբի խաղան, չեք զգում, որ այս խաղի մեջ պրավիլը չկա, ու դրա համար էլ մենք կանանց մեջ տանուն ենք տալի, ու ես այդ ակում գնացել եմ ոչ թե որպես ոստիկանության մայոր, այլ գնացել եմ պրոստը սովորական տղա, կարան թո հետս քյալատան, չեն կարա թո գնան ոստիկանություն դիմում գրեն, եթե իրանց ավտայթեթը թույլ կտա։ Հետ էիր ուզում, Արամ։ Դոլավ է, ես մի բան հասկացա, որ անիմաստա ձեր հետ, Գորջան, ինչի կարիք ունես, ապեր։ Չէ ձեզերամ, մերսի, ամեն ինչ նորմալ է։ Ես վեկար, բալին լավ կնայես։ Ձեզերամ, պետ չի իրոք, հողկամոտ ես։ Գոր, վերջացրա, հետ չի քննարկվում։ Ուտենց դուխով տղես, միշտ դուխով, հղավ։ Հոպարը որ ասում է, ուրեմն այդ քննարկումը ենթակա չի, չէ։ Հոպարները Մարիոր, ըստի։ Մարիոր, ես մենակ ես մարդիկը։ Ինչ ես հարցնում։ Որ իմանեմ, զան մինիստրի հետ եմ շփվում, թե մանկության ընկերոջ։ Իսկ դու որին ես գերադասում։ Ժամանակն ու խոսակցությունը ցույց կտա, որն է ավելի վտանգավոր։ Ուրեմն, խիղճդ հանգիստ չի, որ վտանգից ես խոսում։ Բարդ ժամանակներ է, ու կարա մարդու խիղճը հանգիստ լինի։ Լավ, լավ, մի հատ խմենք, հարաք խմես։ Հատե, մանկության ընկերը ուրիշ է էլի։ Դե բարով տեսանք։ Բարով տեսանք։ Դպրոցում փիլիսոփայելու ջիղ քեզ մոտ չէր զգացվում, զորը տալիս էիր բրոնցքներիդ,
Պաստորեն ժամանակը քեզ էլ չխնայեց։ Ով գլուխ կգովա, թե ի վիճակի է հաղթել ժամանակին, կթքես նրա երեսին։ Իսկ փիլիսոփայելը ոչ թե տարիքից է այդ գալիս, այլ ապրած կյանքից։ Այդ մի բանը քեզ մոտ այնքան շատ է, որ դու մանկության ընկեր։ Պիտի դասվեիր համաշխարհային խոշորագույն փիլիսոփաների շարքին։ Այնքան էլ վատ համեմատություն չբերեցիր, Գևորգ ջան։ Ջայլ վախտը գերադասում էի ֆուտբոլի աստղ դառնայի, Օվյանի, Իշտոյանի, Անդրեասյանի, բայց դե տեսար էլի կյանքը ուր տարավ։ Լավ, լավ, գույներն այդքան մի խտացրու։ Քեզ մանկությունից էր դուր գալիս բլատնոյ ռոմանտիկան, ու ասեմ, որ հասար նպատակիդ։ Հանցագործ աշխարհի գեներալներից մեկն ես, օրենքով գող Լավրենտը, լավը մականվամբ։ Հա, ճիշտ ես ասում, այդ կյանքը միշտ էլ ինձ դուր է եկել, ու մեր պանյատներում ճիշտը ավելի շատ է, քան ձեր օրենքներում։ Բայց դու էլ հետ չես մնացել, ոստիկանության գեներալ, զամմինիստր, իսկ հիշում ես դպրոցում հեղինակության պակասի խնդիր ունեիր։ Լսի, ժամանակը չի կարոնատ մի կողմ դնես ու դառնաս սովորական կենսաթոշակառու։ Դու հիմա կատակարեցիր, գեներալ, ասեմ, քո կատակը շատ անհաջող էր։ Առաջարի, առավոտից քեզ եմ փնտրում, հեռախոսդ անջատված է, անհասանելի ես, ես հինգը ժամը նախարարը քեզ է սպասում, այդտեղ ես եմ քեզ սպասելու, թե դու ինձ։ Կներեք, պարոն նախարար, ուղղակի հանգստյան օր էր և ինձ ոչ ոք չէր զգուշացել։ Ոչինչ, ոչինչ, Գորջան, կատակ եմ անում, առողջականը ոնց է, տրամադրությունը։ Շնորհակալ եմ, լավ։ Ուրախ եմ, որ ամեն ինչ լավ է, բայց դեպքում ինչի դուրս չես գալիս աշխատանքի։ Կներեք, պարոն նախարար, բայց ես կադրերի տակ եմ։ Այլևս ոչ, Գոր, ես ստորագրել եմ քո հրամանը, դու վերականգնված ես քո աշխատանքին, այնպես որ կարող ես անցնել քո աշխատանքային պարտականությունների կատարմանը։ Շնորհակալ եմ, պարոն նախարար։ Չեմ կասկածում, որ կարդարացնես։ Հա, իմիջայլոց, կարող ես ընթացքում հանկարծ մտափոխվել ես ու ցանկություն ունես անցնելու քաղաքացիական աշխատանքի։ Պարոն նախարար, ըստ ավետարանի, ինքնասպանությունը մահացու մեղք է։ Ոնց ո՞նց, ուզում ես ասել… Պարոն նախարար, ուզում եմ ասեմ, որ քրեական հետախուզությունը դա իմ համար աշխատանք չի, դա իմ կյանքն է։ Իսկ եթե մարդուց ես կամ այն կերպ վերցնում ես իր կյանքը, դա արդեն մարդ չի, դիակ է։ Մեկ անգամ ևս ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, դուք վերադարձրիք ինձ իմ ապրելու իմաստը։ Ես քեզ վստահում եմ, Գորջան, ու չեմ թաքցնում, որ հենվել եմ ու հենվելու եմ քո նման տղաների վրա։ Հասկանում ես, Գոր, համակարգը նման է մի շատ մեծ ու բարդ մեքենայի, որը բաղկացած է բազմաթիվ հանգույցներից, ու եթե հանգույցներից որևէ մեկը ինչ-ինչ պատճառով շարքից դուրս է գալիս, խափանվում է այդ մեքենայի բնականոն ընթացքը, ու քո և քո նման տղաների նվիրվածության, գիտելիքների, ինչու չէ նաև անձնազորության շնորհիվ է, որ այս բարդ մեքենան աշխատում է։ Ճիշտ է, ոչ միշտ արդյունավետ և անխափան, որովհետև այդ մեքենան բաղկացած է բազմաթիվ դետալներից, դրանք էլ իրենց հերթին բաղկացած են բազմաթիվ նյութերից և մետաղներից, սրանք էլ իրենց հերթին ունեն բազմապիսի բաղադրություն, այնպես որ հնարավոր չէ կառավարել այս մեխանիզմ, այս մեքենան առանց կամա թե ակամա սխալների, այնպես որ ոչ մեկին մի մեղադրվի կատարվածի մեջ, կյանքում ամեն ինչ պատահում է, կարևոր է, որ սխալը անուղելի չլինի։ Եթե ինչ-որ հարցեր ունես, դուր, դու գիտես, ես միշտ իմ ասացների ու արածների համար աչոտ տվող եմ,
Լավրենտ, ես հիմա նման եմ մի մարդու, որ կատակա անում։ Բա դու հիմա ինչ ես անում, Գևորգ, ուզում ես իմ վախը բռնես։ Չէ, Լավրենտ, քո վախը բռնելը անիմաստ գործ է։ Ես քեզ վաղուց եմ դադարել ակլորակռիվ տալուց։ Ես հիմա ուղղակի ուզում եմ իմ մանկության ընկերոջը զերծ պահել ճակատագրական սխալ գործելուց։ Ու հետը լանում եմ հիշատակ մեր մանկության մաքուր ու ջինչ հարաբերությունների հիշատակին։ Լավ, Գև, ասենք թե վախեցա։ Միա դլե ասա տենամ, ուզածըտ ինչա։ Լավ, ասեմ, եթե ինքդ գլխի չես ընկնում, որ հետո չասես, որ թյուրիմացությունն ա եղել, սխալ ես հասկացել։ Լավրենտ, այդ քո բանդերլոգներն են Դավիթին հետ օրը գցել, հա՞։ Դու մոռացել ես, թե Գորն ու Դավիթը ում երեխեքն են։ Եթե Հարութը ողջ լիներ, ուղիղ եմ ասում, դուխներդ կհերիքերը տղերքին մոտենայիք, թե կարծում եք այդ երեխեքը անտեր են մնացել։ Չես մոռացել, չէ՞, որ Հարութը ժամանակին քեզանից մի քանի քայլ առաջ էր։ Հիմա ես քեզ հետ որպես գեներալ չեմ խոսում, այլ մի մարդ, որ այդ երեխեքի հորն է փոխարինում։ Ու դու քո բանդերլոգներով իմ համբերությունը մի չարաշահեք, թե չգիտես ինչերի եմ ընդունակ։ Եթե այդ երեխեքի գլխից մազ պակասեց, Լավրենտ, հաշվի, որ պատերազմ եմ սկսելու, չփոշմանես։ Լրիվ ասեցի, գեներալ, թե լի հաթաթը տալու տեղ ունես։ Չէ, ոնց որ տեսնում եմ, անհասկանալի ախմախ ես։ Ես քեզ հետ որպես գեներալ չէի խոսում, այլ որպես մանկության ընկեր ու մարդ, որ պատասխանատվություն ա կրում այդ երեխեքի համար, ու որպես գեներալ ու փող ոստիկանապետ, օրենքով գող Լավրենտին ես մենակ մի բան կասեմ։ Լավրենտ, ես ու Գորը ոստիկանության աշխատողներ ենք, իսկ ոստիկանությունը դա պետական համակարգի բաղկացուցիչ մասն է, ու եթե հանցագործը ոտնձգություն է անում ոստիկանի հանդեպ, իսկ պետությունը դա մի մեծ ու անկասելի մեխանիզմ է, այդ կատոկի տակ ընկնողին հեչ լավ բան չի սպասում։ Ու ես չէի ցանկանա, որ դու հանդիսանայիր այդ դերում։ Դու լսեցիր իմ ասածը, գնդակը հիմա քո դաշտում է, ու սրանից հետո քո բոլոր գործողություններին ստանալու ես համարժեք պատասխան։ Հիմա կարող ես մանկության ընկեր մենակ գնալ, որ հանկարծ ոչ հարիր խոսակցություններին թեմա չտաս, թե օրենքով գող Լավրենտը զամմինիստրին գործ ա տալիս։ Լավ չես անում, Գև։ Գնա, գնա, ճեպի կռիս։ Պարոն նախարար, թույլ կտաք։ Ամեն անգամ չի, որ ես հնարավորություն եմ ունենալու ձեզ հանդիպելու և զրուցելու։ Այդ իսկ պատճառով և իմ բնավորությունից ելնելով չեմ կարող ոչ լռել, ոչ ստել, կամ առիթը չօգտագործել ու համակարգում կուտակված դարդից չխոսել։ Ասա, լսում եմ, Գոր, բայց հաշվի առ այն, ինչ հիմա դու ասելու ես, քեզ համար տեսանել է զուտ այն հարթությունից, որում դու գտնվում ես։ Իսկ համակարգը ինքնամեկուսացված ու պարփակված չէ, զուտ օպերատիվ և ծառայական խնդիրներ լուծելու հարցում։ Ես հասկանում եմ, պարոն նախարար, այնինչ ինձ համար տեսանելի է, հնարավոր է, որ ձեր համար երկրորդական լինի, բայց հասկացեք, ձեր բարձունքից ներքևել շատ ու շատ մարդիկ կան իրենց դարդով ու ցավով, առօրյա խնդիրներով, ուրախությամբ և տխրությամբ։ Հավատացեք, պարոն նախարար, արդարության պայմաններում շատ հեշտ է տանել թե ծառայողական և թե կենցաղային խնդիրները, բայց երբ այդ ամենին գումարվում անձնավորված ոչ օբյեկտիվ, սուբյեկտիվ մոտեցումներ, նույնիսկ ամենագրագետ և տոկուն մարդկանց մոտ էլ առաջանում է խորը հիասթափություն։
դու ճիշտ ես գոր։ Այդ ամենը տեղ ունի մեր իրականության մեջ։ Պետք է ապրել եւ աշխատել։ Ինձ պարոն Կարապետյանը զեկուցել է, որ քեզ մոտ որոշակի առաջընթաց կա Սիմոնյանի սպանության եւ ադամանդների գործում։ Դա այդպես է։ Այո, պարոն նախարար, որոշակի առաջընթաց կա։ Եվ որքան ժամանակ է քեզ անհրաժեշտ մարամասը տվյալներով ներկայացնես կատարվածը, զեկուցես եւ առաջարկներ ներկայացնես։ Երկու օր, պարոն նախարար։ Լավ։ Երկորից թող բոլոր տեղեկությունները ինձ մոտ լինեն։ Իսկ հիմա գնա եւ անցի աշխատանքի։ Ինչպես դու կարողանում ես, ինչի համար քեզ գնահատում են։ Եվ ամենակարևորը, հիշիր, ժամանակները չեն ընտրում։ Նրանցում ծնվում են, ապրում ու մեռնում։ Գնա գոր։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հոպր, որս արև պլանիս թունդը։ Այդ խվարդկ ես, մինչև իմա չէ ասկացար, որ սիգարը ուղուլապ չեն տալիս։ Դու այդ տղա դեպուտատ էլ դարար, աշխարի կեսն էլ մանեկար, հողից էլ ոնց որ թե չես նեղվում, բայց նույն անգրագետ գեղցին ես մնացել։ Գոնե, գիտես, գեղցու ու գյուղացու տարբերությունը։ Հոպար, դու էլ սկսեցիր ես քաղաքի պրիկոնները։ Լավ, դու քաղաքացիլ ես, ես գեղացի։ Ահ, իմիջալոց ասեմ, որ տղուս ուղարկում Սորբոնտ սովորելու։ Ուր ես ուղարկելու Սորբոնտ։ Դու լսի, նախ Սորբոնտ չի, Սորբոնա, հետո գիտես այդ որտեղա։ Ինչքան հիշում եմ, Սմբուլը տարաճանաչել չի եղել, դպրոց չի գնացել, գոնե ես գիտեմ։ Ատեստատը փողով չես արել այդ տղա, հը՞։ Եթե քո համար Հայաստան չի է, ընդե պետք է սովորի տղետ։ Լավ, Հոպար ջան, դու ինձ լրիվ ուռացի տեղ դրիր։ Սորբոնը որտե՞ղ է, Անգլիայում է, ուր է։ Հոպար ջան, սովորել ինձ խնդիր չի, ամսը 30-ը թե 50,000 դոլար է, տալիս ես, երեխեց սովորում, հա՞։ Փողը տենց տեղ չկա, որ հարչելու դե ցավը տանեմ։ Լավ, այդ քո պրոբլեմներն են։ Հիմա ինձ ասա, ինչի ես եկել ու ինչ հարց պիտի քննարկենք։ Հոպար ջան, դու ես վերջին առիժատները տեսար, լավ ընդ հետ կապված, ես որ գյոզա լաբակտը ձեռիցս տարան։ Վարդգես, մարդ միշտ իր սխալների համար պատասխան է տալի։ Դու սխալը թույլ տվեցիր, դրա համար էլ քեզ պատժեցին։ Չէ, Հոպար ջան, չէ, դու սխալվում ես, ցավը տանամ, ինձի Ռուդոյի Միշոյի համար չպատժեցին, հենց քո պատճառով, Հոպար, պատժեցին, քո։ Իմ պատճառով? Ահո, էդ ո՞նց։ Գիտես իսկական պատճառը որն է, Հոպար ջան, հենց որ դեղի մումդով դու չհամաձայնվար, յանքել ատենց ինձի գրուզի տարեցին, վա։ Էդ ո՞վ է քեզ տենց բան ասել, վաո։ Հիմա անուններ չտամ, Հոպար ջան, բայց ով որ ինձ ասել է, 100% տոշնի ասել։ Ուզում ես ասես, Լավրենտը խաղում է իմ հետ։ Ուզում եմ ասեմ, էլ չեմ կարա ես ուգավարի վատ անեմ, որ այդ դեղը մեր մաշնեքով բերենք։ Դրա համար իմ փայը տարան, որ քեզի հասկացնեն, բայց այս թեման հլը փակված չի։ Միշո, լակնոսները թանի, ստեղ արև չկա, որ աչկերը ծակի։
Էդ ի՞նչ հալ է աչքիդ տակ։ Կարող եք կրավատից ես ընկել։ Լավ էլ լավ բան ջան, ոնց որ վերքիս էր աղլեսնես։ Էս վիճակս հլը քիչա, այն քլաբի ծախսն է հլը վրես։ Էդ աննասունը քլաբի կեսը ջարդու փշուր արը։ Էդ ի՞նչ մասին ես խոսում։ Ո՞վ է քեզ բեսպրիդելով նեղացրել։ Էն մուսրը ով, գորը ինչա։ Են մենթը, սաղ կլուբը ավիրեց, ախմանիկներով, բանով, սաղ ինչ ջարդու փշուր արը։ Ես աչքերիցս բացի ես կողս էր, ոնց որ ջարդվել ա, չեմ կարող խորշուր քաշեմ։ Քանի հոգով էր այդ գորը, երևի մի 20 հոգով, չէ, ավտոմատներով, բանով, սպեցնազով, հա միշո։ Լավ էլի քերոբ ջան, արդեն ասել եմ, մենակ ով եկավ մտավ սաղ ջարդու փշուր արը, իսկ չհասկացանք ինչ եղավ։ Բաղը, սրան քանի հոգով են եղել։ Այն Սիդո էր, ինչ էր, այն ախրանի պետը, ուր էր։ Սիդո հետ պրոբլեմ կա ցավը տանեմ, սրանք մի 7-8 հոգով են եղել։ Հալալ այդ տղուն, մենակով սաղիտ ջարդել ա, զենք եղել ա մոտը։ Չէ, ոչի մոնե չկար, ձեռով էր կռվում։ Տոչայ լավ ջան, կլուբում միշտ ձեռի տակ ընկել ա դրանով, պրոստը պիս պալապաս տղայա, Սիդոյն էլ ա էտի կոյքի վրա վրգե։ Բանսում ես էտի ինդեղ չի եղե։ Չէ, Սիդոյ կլուբում չի եղե, Սիդոյն ուրիշ տեղա չոքսրի գյուլը։ Ոնց գյուլել ա, էտ էլ ուրիշ բազարը, էտ ինչ պրիդիավկա է։ Ոչ մի պես պրիդել էլ չկա, պրոստայն ա որ որոշ մարդիկ կետները ուր ասես խոթում են, բայց սպրիցել են սարքում, ու հետո որ աբարոտկա են ստանում, կալիս են մոտըց սկսում են նրնվալ։ Չջոգեցի, այդ իշ պրիդյավ կեք ես անում, այդում ես բես պրիդյել չիք ասում, ու դու վապշե ջոգում ես, ես վերջերը շատ ես վազնի կատրնում, թե մտացում ես սպրոս անող չիրնելու, պադրստվում ես ասասների տամար աչոտ տաս։ Չլնի դու ես սպրոս անելու, ու քեզ պիտի աչոտ տան։ Ռամսերը չես խառնում, լսվտա ինձ աչոտ տուր, ես քեզ դաբրո տվել եմ, որ դբրոցներում դեղ ցրեք, իշքան հիշում եմ, հակառակը զապրետ եմ դրել։ Էդ ոնց եղավ, որ դբրոցներում սկսեց դեղ ցրվել, երեխեք են գան հիվանդանոց, մենթերը ակտիվացան, ստիպված եղավ մի վախտ այդ գործը թարգ տանք։ Հա միշո, սխալ եմ հիշում։ Չէ լավ ջան, այդ պարծեն արդեն ռասխո դերեղը պրծել էր, հետո է դիլերները թարգեցին դբրոցում ցրեն։ Լավ ջան, բայց ով ասես, որ երեխեքը դեղը դբրոցից են առը, կարող է լրիվ ուրիշ տեղից են առը, ու բավշե կարող է դա մերը չի, բայց քաղաքում մենակ մենք չենք, շատ էլ որ Ռուդոն Պրիդևկա է անում, հլետի դակազատ անել ա պետք։ Լավո դու Վասմիրիդ մի եղի, ես դակազատ անող եմ։ Եոժ էտ սաղ ճշտելա, էտ միշոյի դիլերներից են երեխեքը պրիամոյի դեղը առը, անենց որ պալիո բոմը պտի աչոտ տվծվի, թե ով ու ինչի համարա քերոպի խոսքից անց է։ Վարդկես, կեզ չի թվում, որ դու իմ տատը չես, ես էլ քո թորը չեմ, էդ ինչ հեքիաթներ ես պատմում այ տղա։ Պրոստը ուզում եմ հասկանամ, մտքինդ ինչա։ Հոպար, արի դու ինձի լսի, որոշումդ փոխի, այդ դեղի գործը սկսենք։ Բեսըմ թվեր կառնակ մեջը, խի ուրիշը առնի։ Է, Վարդկես, դու ինձ այսքան տարի գիտես, չհասկացար, որ ես կրիմինալով չեմ զբաղվում, ու իմ որոշումներից երբեք հետ չեմ կանգնում։ Դե որ չէ, ուրեմն արի նենց անենք, որ ես ին վնասները երկուսով կիսվենք, լրիվ ին վրա թոչը մնա,
որովհետև դրա մեղավորության կեսն էլ քոնն է։ Իմ 50-ը տարան, քո 50-ը լարի կիսվենք երկուսից մեջ։ Այդ ճիշտ է կլի, հոպար ջան։ Թե չէ մի տեսակ ճշտով չէ էլի, հոպար։ Այդ լուծը մնաք իմ վզին թողեն։ Ահա։ Այ թե ուր ես տան։ Հա, ես քեզ ուզում էի հասկանայի մինչև վերջ, էլի, այդ կիսագրագետ։ Դոն չի կիսագրագետ, այ անգրագետ, դու լավ էլ դուրս պրծուկ ես։ Ես վաղուց գիտեի այդ ամեն ինչի մասին, ուղղակի ուզում էի հասկանայի քո ստորության սահմանը որտեղ է պրծնում։ Դու մոռացար, որ ես ներկա էի քերոփի հետ խոսակցանը։ Այդ մարդը պարզ ասեց, որ իմ հետ գործ չունենաս։ Հետո սխալներդ սաղ դրեցին դեմդ։ Հիմի եկել էստեղ քանդր բազություն ես անում։ Թե գիտես, սատկած արյուծին էշնել կարա քացիտա։ Դերում լսի քեզ ինչ եմ ասում։ Մի շապատ, լսում ես ինչ եմ ասում, մի շապատ քեզ ժամանակ։ Գնում ես հաշվարկես անում, ինչ ես անում, ու քո փայաբաժինը ես մեր ընդհանուր բիզնեսից ինձ տեղեկացնում ես։ Ես էլ աուդիտ եմ անում, ու այդ X գումարը ես բիզնեսից տալիս եմ քեզ, դրանից հետո քեզ չեմ տենում, ընդհանրապես։ Ոչ էլ ուզում անունդ լսեմ, հասկացար ինչ եմ ասում։ Ու եթե դրանից հետո սկսես կապիկություն անել, ես սիգարետի մոխիրը գիտես, ես կբռնեմ ու թապ կտամ մոխրամանի մեջ քեզ։ Լավ, հոպար, փաստորեն դու տենց ուզացիր, որը տենց է, էդի քո որոշումն է։ Ուրեմն դու գործ կունենաս Լավրենտի հետ։ Մի անհանգստացի իմ ու Լավրենտի փոխհարաբերությունների համար։ Ես իմ ասածը ասեցի քեզ։ Գնա ու որոշումդ կայացրու։ Եղավ, կապրենք ու կտենանք, մնացածը ոնց կլի։ Հաջողություն, հոպար։ Մարդադարել, ընկելա մարդա մեջ, ստոր։ Բա որ Միշայի ձիլերնա, ինձանից ինչ սպրոս։ Այսա Միշոն նստած է, ինքն էլ թո աչոտ է։ Ոնց ախպեր, ես աչոտ եմ, խի, դու չէիր ասում, որ քերոպի Դաբրոյով է։ Լավո ջան, այսքան վաղ եղել է, որ ես քո խոսքից ափխադի դնեմ։ Ինձ Վաղոն ասել է, որ քո Դաբրոյով է, հենա երեսին եմ ասում։ Հա, Վաղո, ինչ կասես։ Շատ մարդ շատ բան կարա ասի։ Տակազատը ուր է, ով է լսը։ Հիմա Միշոն է, Վաղից արել է տակը։ Ինչ ասես կարա հորինի, ստեղ իմ խոսքը իրա խոսքի դեմ է։ Թոմյա դիլեր ասի, որ իմ բեյնից ըտենց բան է լսը։ Լավ կրուտի տես անում, մեկը հիմա պիտի աչոտ տաս, Սիդոյին խեն խփել։ Լավ ջան, ցավը տանեմ, ստեղ մի հատ մարդ կա, ավտորիտետի խնդրանքով դիմեց, տեսել ասի պատժկանեմ էլի։ Չեմ ջոգում, արա, ինչ ես լեզուդ բերանիդ մեջ ծամծամում։ Ինչ որ ավտարիտետնի մարդ, մենք, ով է այդ ավտարիտետնի մարդը, ինչ է խնդրը, որ օգնես, այդ մենք ով ենք, որ որոշել ենք, Ռուդո, Միշո, դուք կուրսի եք։ Չէ, ես կուրսի չեմ։ Չէ, մենք ոչ մի բանից է խաբար չենք։ Քերոբ ջան, կլնի առանձին ասեմ ես քեզ այդ մոմենտը։
Չի հասկացա, բաո, այս ախպերությունից բան ես բաո, թե նամիկա տեսանու, որ մեր մեջ կռիվ գցես։ Այս արդեն լրիվ ռամսերդ խառնիր։ Բաո ջան, սեն չի լինի, սրանից պետի սպրոս արվի, թե չէ սաղի սպաստավ կայանում։ Ես Ռուդոյի համաձայն եմ, ի՞նչ նամիկատներ ես անում, վաղո։ Մեր մեջ գործտվող կա։ Վաղո, մենք սպասում ենք, այ հիմա մենք ենք։ Քերոբ ջան, Վարդգեսն ապրաշատեղ է, ընդեղել իր ախրանիկներից մեկը կուրսի է, որ էդի գործտվողա։ Ես էլ Սիդոյին ուղարկեցի, որ էդ հարցը ուլադի տանի։ Էն էլ թարսի նման են գորներ ընդե, դիսով կանում։ Ոշում Սիդոն ընդ է խփում, այդ գորն էլ ընդ է կրակում Սիդոյի վրա։ Սիդոն թռնում է, Սիդոյին չի կարում բռնի, Սիդոն էլ վիրավորվում է։ Լուրջ վնացված կա, որտեղ է հիմա։ Դեն ես ոշում էլի, ծանրոտ է, միատն ես ծանոտ բժիշկա, տարել եմ Գյուլեն հանել է, ուժում մժում է։ Լավ, բա գորի ախպոր մոմենտով ինչ կասես, այդ ինչ ղասաբներ ես ղրգե։ Ես քեզ ինչ էի ասել, ընդամենը վնուշատ անեն, չէ։ Մետ ոնց են այդ տղուն տպը, բա դու էլ է ինչ էիր սպասում, որ աղբերը գար ու ձեր ձերը պաչեր, որ ասել լավ եք արել, որ աղբորը ստեցել եք։ Ես չեմ ճոգում, վաղո, ես ինչ խաղեր ես տալիս, ու դու ուզում ես, որ ես քեզանից սպրոս չանեմ։ Վարդգեսը փաստորեն քո համար ավտորիտետ մի մարդ է, հա։ Իմ զապրետը քո համար ասնևանի չի, գորի աղբոր հարցով խոսքս ապխադի տեսանը, գնում ես ու քո ուզած տեսանը, թե քերոպի խոսքը քո համար ասնևանի չի, լրիվ ռամսերդ խառնել ես արա, թե կարող է բանափոխվել, ես կուրսի չեմ, թե կարող է շատ ես նվերներ ստանում, կենաց են խմում, դու ուժը օթերով ես էթում, այդ Վարդգեսից ես կալոնք են նվեր ստացել։ Քերոբ ջան, ցավը տանեմ, խնդրում եմ, էլի մի ռոպե ինձ լսի էլի։ Կլսեմ, Վաղո ջան, կլսեմ, բա քեզ խեմ կանչե, որ մենք սպրոս անենք, դու աչոտ տաս, հասկանալ է պետք, մեր ախպերը կիքս արել, թե պրոստը նենց ստացվել է։ Արա խոսա, ինչ ես լալկվել։ Լավո ջան, ցավը տանեմ, ընդունում եմ, կիքս եմ տվել, ապրավդաններ չունեմ, բայց հավատացեք աղբերություն, երդվում եմ սրբերով, ոչ մեկի չեմ ուզեցի աբիժատանեմ, քո մասին էլ չեմ ասում, Քերոբ ջան, ցավը տանեմ, այդ կալունկեն էլ Վարդգեսը խոսք ա տվել, բա որ իմ էլ ներ ցավը տանեմ, ոնց կարա ես ապշակին փայճը անեի։ Լավո ջան, ես սրան չեմ հավատում, չոտկի կրուցի տանում աղբեր, եթե ուզում ես իմ կարծիքն իմանաս, պտի նակազատանեք։ Քերոբ ջան, բայց դե ամեն դեպքում վաղոն մեր աղբերն է, սաղնեք արանք Իքստան, դե նակազատն էլ քո իրավունքն է, ես ատենց եմ ճոգում, հեն հարիֆը, որ խոսքա տվե, որ պտի տա վաղոյին, թո վաղոն է ստանա, ու ոչ թե կալունկից մի մասը, այլ թո կալունկեն օբշակին նվերտա, այդ է կլնի վաղոյին նակազատը։ Լսեցիր վաղո, ինչ ասեց Միշոն, կանես, մնացածի վրով էլ հետո կասեմ։ Ինչ, կարծում ես տեղը դեմ գրավ է, արի, արի, շատ հանգստացար։ Ոնց ես? Ավրես սորջ կոտրվեցիր, բա որ ասում էի տաշած քարը գետ ինչի մնա։ Գնդապետ, հետ ինչ սուրպրիզներ ես անում։ Բա որ ասէ ել ինչ սուրպրիզ, դե լավ, ես բարձանամ իմ մոտ, սա աղվարչությունը կաթվածահարա, քեզ են սպասում, հոմենակ քրեականը չի, ինչքան ծառայություն կա ելել եմ ոտի, այդ տղա, նախանձ առաջանում մոտս, էս սա քեզ տենց սիրում են, հա։ Լավ, Մելքոյան, քեզ է պակաս չեն սիրում։ Հա, այսօրվանից ես աշխատելու, թե ստեղ էլ հանգստանաս։ Դո չէ, հո դեգրետ չեմ գնացի, այ Մելքոյան ջան, հիմա տղաներին կկանչեմ բոլորին,
Մի հատ կզրուցեմ իրանց հետ ու անմիջապես կանցնեմ աշխատանքի։ Դե լավ, ես բարձանամ վերև իմ մոտ, հետո կգաս կքննարկենք։ Վարդանյան ջան, մեռանք սպասելով, կարելի է։ Եկեք։ Երեխեք ջան, արեք շուշուր։ Շնորհավորում եմ։ Ոնց եք տղաներ։ Մեր շուշուր, բացի, լցրեք։ Այս շամպանս կեք բերե։ Հա, բա սենց լավ առիթը չշնորհավորենք մեր գործին։ Այ։ Լցրա։ Դե, շնորհավորում եմ։ Շնորհավոր եք, բարձրաց։ Շնորհավոր։ Դե, շատ ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ նորից։ Դե, միշտ իրար հետ։ Ուրախ ենք, որ նորից միասին ենք աշխատել։ Դա։ Ալո։ Վարդանյան ջան, դե մենք դուս ենք գալիս։ Երեխիկ ջան, արա, գարե գնաց։ Привет. Привет. Знаешь, сегодня весь день ты не выходишь у меня из головы. Все, никак не могу забыть ночь, которую мы провели вместе. Мне очень приятно это слышать. А ты бы хотел увидеть меня еще раз? Да, конечно. Когда мы встретимся? У меня для тебя сюрприз. Да, я люблю сюрпризы. Тогда увидимся вечером, милый. Уже не могу дождаться. Ну, увидимся. Ես մատ դարա ախր է, ուզում ես, որ ես շուտ մերնեմ։ Բարև ձեզ։ Սովա, տաճան, դու ես։ Պապի ջան, ես Մանեի ղեկավարն եմ, Մանեն այդ գործարանում, որ աշխատում է, ես ստեղի արտադրության պետն եմ, համ էլ այն ոստիկան Գորի աղբերն եմ։ Ինչ ոստիկան, ինչ… Ի, պապի, չես հիշում, Գոր Վարդանյանը, որ ինձ փրկեց, ինքն Դավիթն է, իր աղբերը։ Այ, ես քուց հավատանեմ, դու գիտես, մենք Գորին ինչով ենք պարտական, տղաջան, կյանքով ենք պարտական, կյանքով, այդե, դե արի նստի, Մանե ջան, լավա, լավա, պապի ջան, պրոստը ուշ էր ժամը, դրա համար ասեցի ես բերեմ, Մանեին հանձնեմ քեզ, բա այտենց չեղավ, ախր, չէ, ցավատան, ախր ցենք ոտի վրա գաս ու նորից գնաս, այդ սազական չի, այ տղաջան, ախր, Մանե, դու արխային պապի ջան, էլի առիդ կլինի, ես առաջ վերջի անգամը չի, էլի կլինի, որ ուշքը վերջացնի գործը գգամ, այդ ժամանակ կնստենք, նարդի խաղալ գիտես։ Ոն չգիտեմ անտարդես, բան ես ասում, որ… Այդ է, մի հատ է նարդիկ խաղալ։ Դե Գորին շատ բարևներ արա, ու ասա, որ ես շատ շնորհակալ եմ իրենից, շատ։ Եղավ, եղավ պապի ջան, անպայման, դես գնացի, ճուշանը սարովդ։ Դե լավ մնացեք, մի եկեք, ես կգնամ։ Այ, քտուն ես ինձ։ Հետո ուշացար, ասում եմ, այ մարդ, ինչ եղավ, էլի մի պատմության մեջ չեն գնես, մի բան չլի, ախր, շատ եմ արհանգստ։ Այ, հակի ստեղի, դա ո՞ր հետ էի։ Լավ, արդեն հանգստ։ Добрый вечер. Садись.
Вагоджан, у тебя есть дело ко мне? Да, дело есть. Смотри. Дом. Клиент. И там адрес. Понятно. Авария? Нет. Несчастный случай. Хорошо. Надо подумать. Клиента Ова. Возьми это ключи дома. Когда нужно? Не забудь, что у тебя дело есть. Незаконченное. У тебя есть 2 дня. Я поняла. Иди. Հորա բեզ մարսրան խպի, հապսոս է լաղպել։ Գեղեցիկ է երեկոյան Երևանը։ Ես չէի պատկերացնում։ Ես քեզ ասում էի, որ Երևանը գեղեցիկ քաղաք է։ Գիտես, սա լավագույն գիշերն էր իմ կյանքում։ Ինձ հետ նման զգացմունք չէր եղել ոչ ոքի հետ։ Ինձ էլ էր լավ։ Սիգար կուզես ծխես։ Այո, իհարկե։ Ականյակ։ Իսկ կոնյակ։ Իկանյակ։ Կոնյակ էլ եմ ուզում։ Չինչին։ Կենացըդ։ Կենացըդ։ Գիտես, ես ինձ այնքան լավ եմ զգում, որ ուզում եմ երգել հիմա, ու իտալերեն։ Սկսիր, ես սպասում եմ։ I found my love in Portofino, perché nei sogni credo ancora. Nel dolce incanto del destino a Portofino m'ha preso il cuor. Nel dolce incanto del mattino il mare ti ha portato a me. So chiudo gli occhi e a me vicino a Portofino rivedo te. Cin cin. Bravo. Grazie. Շնորհակալություն. Դու խոսում ես իտալերեն? Այո, իհարկե. Իսկ դու? Այո, ես մի քիչ գիտեմ իտալերեն։ Տեր աստված, ես ինչ ճանաչում եմ։ Ես իմ մանկությունը Իտալիայում եմ անցկացրել։ Այո, իսկ որտեղ? Միլանում։ Դու եղել ես Միլանում։ Այո, ես եղել եմ Միլանում եւ Ռոմում։ Այդ դեպքում մենք ինչի՞ չենք հանդիպել Միլանում։ Չգիտեմ։ Որովհետեւ ես սպասում եի քեզ, որ գաս Հայաստան։ Դու լավ իտալերեն ես խոսում։
Da quando tempo sei? Ինչքան ժամանակ է որ դու Երևանում ես? Եվ ինչի ես եկել? Քես հանդիպելու համար։ Սեկոնտենտ։ Հիմա ուրախ ես? Սի։ Այո, շատ։ Մոլտո։ Ալա նոստրա։ Մեր կենացը։ Ալա նոստրա։ Մեր համար։ Что это у тебя? Саинча. Это шрам? Спи, а? Да, айо. Шрам. Спи, а? Эскортеры зайн. У нас стреляли. Им он керёч сврак кракелин. Он керёс махацав, искин свра айс спин манац. Вор он керёт, вори хэт нэкар у нас тана, вори астаса. Да. Айо. Գիտես, դու շատ ուժեղ պահապան հրեշտակ ունաս։ Ես ուզում եմ նրան շնորհակալություն հայտնել, որ նա պահպանեց քեզ ինձ համար։ Вообще-то тут поваром работаю. Откуда вы пришли в таком виде? А, это не вы заказывали яичницу? Я? Нет. А это я заказывал яичницу. Только с помидором. Помидором? Сейчас устроим. Ну ладно. Я пойду в дом? Да. Dura marai sovope. Amnes? Apisam vurdu ces kaptresi. Esi verci ci esi verciu kies nape. Sa zangelam. Kuri morkuri achket kalis. Apes zvadzeve patrasta tu mererin zangi. Անդրավարտիկո դիմավորը։ Որտեղ ցրանք դիմավորը միառա չան։ Բարև Գոր։ Բարև Յոնա ջան։ Ոնց ես։ Լավ։ Էսի չեք բառում։ Օրը ծվեց։
Ուզադի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Յան ջան, ծանոթացի ցավը տանեմ, ընկերուհիսը։ Что? Яна, շատ ուրախ եմ։ Миле, она очень приятно. Ну ладно, Гор, я пойду. Увидимся вечером. А рубашку я себе оставлю, ладно? Она мне очень понравилась. Ну пока. До свидания. Есть кичан опорам. Hey, Anjan. How are you doing, Gerus? Ասում եմ մի քիչ շփվեմ, ճոք եմ որը որից հետո ապսակվում երևի։ Երևի բուրըն գիշեր եք, հա ունեցել Դավ ջան։ Այս երևի 502-րդ ընկերուհի դեր։ Չհասկացա։ Կարևորը օրինակելի եղբայրդ հասկացավ։ Հա, դե ինքը կհասկանա։ Կարող է հակնվես արա։ Ինչ ես եկել կալոնի պես կանյա դեմս։ Դավայ գնալա։ Այն ջան, գոնե գալուց առաջ մնա զանգեիր, բա որ տանը չլինեի։ Ավելի լավ կլիներ տանը չլինեիր։ Լավ էլի, դից լավ բան ես բերե։ Քո սիրած թխվածքներն ա։ Այսօր առավոտյան եմ թխել թարմա, բայց երևի իզուր եմ բերել։ Այն ջան, դե լավ էլի, ինձ էլ չես մոռացել թխվածքների մասին, ինչ եմ սիրում։ Քեզ հետ կապված ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ, ցտեսություն Գոր։ Հետո առաբոտ կշերով կայֆավատ ես ըլնում, հա? Ադիխատ եմ անում, աղբեր։ Իշվոր մի բանք ուզես ապեր, կծխես իգարնատ։ Կո հետ ոչ մի բանել չեմ խմում։ Մենք աղբեր թեմա ունենք իրար հետ։ Լսի, լարա։ Կես թվումա պտի կո հետ հետամբ կրիվանը կամ ռազբորանը, կամ պտի ստից հել ենք հետանք մի տեղ Ինչպես բազար ունենք։ Կռիվ ու բազարը վաբշտե անում են տղեն տղու հետ։ Իսկ ես իմ դեմը հիմա տղա չեմ տեսնում, որ այդ կարան բազար ունեմ։ Սպասի լախբեր, ես աղջկամոտ զադիվա տես անում, այդ զապատլույա մայոր։ Երևանում այդպես բանը ընդունված չի։ Սպասի աղջկան ճամփու դնեմ, հետո ոնց ուզում ես այդպես կխոսանք։ Ճիշտ ես ասում, Երևանում ընդունված չի աղջկան ներկայությամբ բազարում։ Ես կընդունվածա մի քանի ղասապ գրգել մեկի վրա։ Իսկ ընդունվածա խոսքից անցնել, ընդունվածա պայմանավորվածությունը խախտել։ Հետի որ դեի ճշտվարը, այ ֆուֆլո։ Հետ դու չէիր արամես տունը, աղբերություն, ընկերություն, պայմանավորություն, հարաբերություններ, հետո էր առաջարկում։ Կամ էդ որ ճշտվա, որ բազարի դեպքում պտի ընտանիքի անդամները պատասխան տան։ Հա արա, վաղիկ, հարց ունեք, գայք մոտս, էդ չորսիտը կփռեի, վերջում էլ քեզ գլխիդ կտայի մի հատ։ Թե դու այդ ձեպ բաներից հեռու ես, մենակ պրոստը կարաս կսիտաս, ունենց լավ ծիխարյով յան տված մենում ես, էլի, քո կթով չի անձամ գնալ կռիվ անելը։ Ուրեմ լսի ինչ եմ ասում արա, ու այդ քո հանձնարարություն տվողին էլ կփոխանցես, որ առաջի զինադադարը դուք եք խախտել,
Հիմա հերթը իմն է։ Սպասը կաբարոտքին։ Այդ կլուբը հլա աբարոտքա չէր։ Երկու անգամից ավել մարդ է զինվել սարքը։ Սա կլուբն է ջարդ ու փշուր է սարը։ Սելը ճռալու տեղ զելորն է ճռում։ Հետո այդ տոլուխներին մենք չենք ասել դավոյին տփեին։ Ասել ենք վնուշը տարեք։ Յա տուտ պրիչում։ Դու գիտես կաման տվող մովա։ Ես ու չեմ կարա իրա խոսքից ապխադի տրնամ։ Աղբեր, արի հաշվենք, որ շիպան չի եղե, կե աստամ տանք էթա։ Չէ, վաղում, զինադատարը խաղթվել է։ Հիմա ես եմ սկսելու ձեզ վնուշը տանել։ Այդ ձեր կաման տվողին էլ էդ ծերացած աղվեսինք փոխանցես, որ գորը վերադարձել է։ Ուշադիր եղե, կարա, պրապուսկատներ չի ներվելու։ Ջոգիր, վաղիկ։ Հայցում եմ ձեր ներողամտություն օրերորդ։ Ես այսպիսի բռի ազնավորություն չեմ, ինչպես ձեր կողակիցն է։ Միայն կարող եմ ցավակցել ձեզ ձեր ընտրության հարցով։ Կներեք անհանգստության համար։ Հասկացար, վաղո, հասածներս մեկ-մեկ կփոխանցես Լավրենտին։ Վարդկես չէ, բայց չեղավ են տունը։ Ինչ տուն, աղջի։ Ո՞նց, մեր տունը։ Դու լրիվ ցնդել ես, աղջի։ Ես խառը վիճակում ինչ ֆանտազիա, ինչ տուն։ Ուղղը դվաշը թափել է քարա։ Բայց ես մեր տան մասին եմ ասում, հենց մեր տան։ Մի րոպե, դու չէիր ասում տուն, երեխեք։ Դա թուլցի, աղջի։ Ինչ ասել ենք բերյամ ես ընդհանը, հը՞, ինչ տուն, ինչ երեխա, գժվել ես դու։ Չէ ասկացա, բա որ մնաց քո սիրելը, բանաստեղծությունները, առանց քեզ չեմ կարում, գժվում եմ, հը՞, ո՞ր մնաց։ Լսի, հիմա հոգնած եմ, ու ասել խառնա, ոչ մի բանի չխոսաս, լսար։ Հաստորեն դու ինձ խապեցիր, հետ երեխա, ավտո, տում, սախսուտ էր, ես հասկացա պրոստը, ես կեզ պետք է մենակ գիշերային քո հաճույքներիդ համար, հա, հա, խես իմ հետ տենց վարվում, ես ինչ համ այմար, որ իմ հետ տենց ես վարվում։ Ու ծնդել ես, աղջի։ Բա դու ինձ գիշերվ հաճուկթենի համար ես պետք եղը, միշտ էլ, բա ինչ ուզում էր կանիկը սրլեր, կանիկը սրպությունը, աղջի, հասկանում ես, դու սրպությունը ենքան ես հեռու, իչքան ես հիմա Ամերիկայից, հասկացար։ Մենք ընտանիքը կազմենք, ապակա կունենանք, վերջ-վերջո երջանիկ կլինենք, ու մնաց այդ ամեն ինչ։ Ուշադի լսինձ։ Ընդհանրապես ձեր նմանդերին պետք է օգտագործեն, միշտ։ Ովքեր չգիտեն տղամարդուն հարգել, սիրել, քո ընկերը քեզ ինչ էր արևմատ, որ թռար իմ գիրկը փողի համար այդ տականք։ Գիտե թե ես չեմ հասկանում, պրոստ ինձ պետք էր պենք ես օգտագործեի, տանայի Դուբայ, որ այդ կայֆայովատ հլլեի, որտև ես շատ փող ունեմ, բայց դու ստոր ես, այ որ դու ստոր չլնեիր, լսում ես, դու իմ մոտ չէր գա, հասկանա թե ինչ բան ա սերը, կդառնար կին, կուններ երեխեք, լսում ես, բայց դու ընտրեցիր այդ ճանապարհը, որ դառնաս քաց, դու լավ ավտո քշես, լավ հագնվես, ունենաս կվարտիրա, մտես խանութները առևտուր անես, դու ընտրեցիր այդ ճանապարհը, քաձի, դու սոր կարգավիճակում ես, ոչ մեկից չնեղանաս, դու ինչ ես ուզում հիմա, որ քեզ ասեմ, որ դու իմ կնիկն ես, հա, ու մտես եկեղեցի դառնաս ինչ-որ մեկի կնիկ է դու, չէ, լսի, ուղղդ, այս ուղղդ քո չի աշխատում, դու պրոստը քաձ ես, դու ես ընտրել ճանապարհը։ Լսի, դու կարաս հլես մաքսիմում բարդելու մենեջեր։ Դու ո՞նց ես պատկերացնում, որ դառնաս դու իմ կնիկը։ Իմ ընկերներ կանացած շոֆես, նստես, հենց ես, հա, դու գժվել ես, թե ցնդել ես, աղջի։
դու կարաս փողոցը այն ժամանակ իմետալ ես, որ մենք ընկերներով այդ մենք միտակ քաձերի հետ։ Լսար, դա քո մաքսիմումն է։ Իսկ քեզ հիմա դրանից կնգատեղ։ Ասին կանիկ կանիկ, լրիվ բարյամու ես հասկանում։ Լրի։ Լսի։ Ուշի բան չասես։ Ես քեզ խորհուրդ եմ ուզում տամ։ Ընդհանրապես երեխա չունենաս։ Որովհետև քո տղուն, ասեմ ինչ են ասելու։ Տղա։ Տերախեն մեղկա։ Անցինստի։ Մարացս։ Բարև։ Լսի քո իսկական անունը ո՞նց է։ Տունը քեզ ո՞նց են դիմում։ Անունս Երվանդա։ Բայց ես ո՞ն ասում վաբշտը։ Հա, հարտակին ինձ է տերևում։ Հա, ո՞նց է Ազինոշկում։ Չես հոգնել մենակությունից։ Կամերում լավ էր, չեք իմանում ինձ խեն տարը Ազինոշնը։ Իմանում եմ, ոչ չեմ իմանում, ես եմ ասել, որ տանեն։ Բայց խի, նարուշանի բան չունեմ, իմ համար գարեպես նստած եմ էլ է։ Ծիծաղալու բան ես ասում, եզը, գարեպես նստած եմ։ Գիտես խոշոր եղջերավոր կենթանների վերջը ինչ է լինում։ Ինչ է ավը։ Դու շոնկա գավյածին, խոշոր եղջերավորների վերջը էդի է։ Էդի գիտես որն է։ Եվ որ եզին մորթում են, պրթում են, էպում են, վստում են բանկեքի մեջ, զակատ են անում ու վրան գրում են գավյածին, անկախ էդ եզոյի բիլակների հաստությունից, քյաչալ գլխից, վզի հաստությունից։ Այ, քեզ էլ այդ ճակատագիրը սպասում, եթե քեզ չտանեինք Ազինոշնեին։ Բայց խի, ես ինչ համարը, ով պտի ինձ մարդը։ Այդ տղա, ես դու ասենք գլխի չէիր ընգնում, ուղեղից զոր տալ չգիտես, թե մենակ մախավիկներով ես մտածում։ Լավ, եթե քո գլխով չես կարում հասկանաս, ես հիմա կբացատրեմ մի երկու բառով, թե մարդկանց գլխին ինչ պրոբլեմ ես եղել։ Ու ինչի են քո վրա զակաս տվել, որ մի օր առավոտ չզարթնես, հետո էլ ասեն գրիպից մեռավ։ Ոնց մարդան, ինձ զակաս, ո՞նտես անում։ Դու լրի վախմախ ես, լսի լայն տղա, ուրեմն էդ աղջկա վիզը, ճիշտ է, դու ես կոտրել, էդի սմբուլը չէր կարող անել, իրա ֆիզիկականը չէր երիքի, բայց առավանգումն ու բռնաբարությունը հո էդի սմբուլն է, հո էդի դու չես արել։ Դրան էլ գումարած, որ դու հեչ կապ չունես այդ աղջկա սպանության մեջ, ուրեմն ի՞նչ, Եզո։ Ի՞նչ։ Իտոգում դուրս է գալի, Եզո ջան, որ դու սպանությունը արել ես սմբուլի ասածով, խի՞, որովհետև իրենց հավատարիմ մոտիկ տղան ես, բայց հիմա դու այստեղ ես, ճաղերի հետևում, իսկ սմբուլը ճիշտ է, ստորագրությունով, բայց տանը։ Իսկ եթե Երևան տանով մեկը սկսում է ճիշտը պատմել և գրել, այդ սմբուլի ազատությունը փոխվում է և գնում է նառերի վրա։ Բացի հետ էլ գնում է ծմա, այն ինչ որ քեզ ա սպասվում։ Ոնց ծմա, խի ծմա, բացում են 10-15 տարի է։ Ես չգիտեմ այդ հեքիաթը քեզ ա պատմել, 10-15 տարի, հետո քեզից դուրս գալ, դե պարճի, որ մի ձևի պտի խապեին, մինչև պրիգավորը ըլներ։ Դրանից հետո էլ ծմա հեթալու էիր, ինչքան ուզում էիր բողոք գրես, ինչ ուզում ես արա, էլով էլ բանի տեղ դնելու։ Ես քեզ չեմ հավատում, շեֆը չէր կարի մանդապ տենց բան աներ, ես իրա հավատարիմ տղանամ։ Փաստորեն դու Եզո չես, տավար ես։ Լավ, փաստորով խոսամ հետդ, $3000 է,
Շեֆի համար փողա։ Դա ի՞նչ է արա։ 3000 դոլարը մի օրում սաունայում աղջիկների վրա ծախսում ա։ Այդի ի՞նչ փող էր, որ ճուղարկես քեզ, որ թավանդ փագեիր, որ զաճմարի չանեին քեզ իստեղ։ Լսիր արա, դու վաղոյին ճանաչում ես։ Հա, գիտեմ, շեֆի մատիկն է։ Այքո զակազը, շեֆըդ, վաղոյի միջոցով ատվե։ Չեմ հավատում, դա ֆուֆլո բազարա։ Ասում ես ֆուֆլո բազարա։ Կարդա ես, սիֆնա։ Ես ես ապիսնա, լսի։ Որս մադրաշիի հետ խոսում են զակազը անելու համար։ Կարող ասես սկսիվնել ենք մենք գրը։ Կամ մեջնել ես ու Բերտի պետն ենք խոսում։ Չգիտեմ, Շեվ ջան, սարքի անգաս պրոստը մտածել եմ, որ պետք է մաքուր ապրեմ ու տաղավարի։ Բայց չեմ ջագում, ինչ են իմ հետ տենց վարվում։ Եպ այս եմ ինչ պետք է անում։ Եթե շեֆը վիզա դրե, ուրեմն կասնի իր ազացին։ Ինքը շատ նաստերնի է։ Դու կարաս ինձ օգնես ցավը տանը։ Ես կարամ ասեմ, թե դու քեզ ոնց օգնես։ Ես ինձ։ Հա, Երվանդ, ու այս սիտուացիայում միայն դու քեզ պետք է օգնես, ու ոչ մեկ քեզ չի կարող օգնել։ Դու հասկանում ես, զակազը իջացրած է, ուշ թե շուտ հետի պետք է անեն։ Լավ, բայց հիմա ի՞նչ եմ անելու։ Մի բան ասա, մրցա չես հավը տանամ, դա պաշտպան է ինձ։ Հա, բար, լավ էր ժամանակին հիշեցիր, որ ես միլիցա եմ ու քեզ պետք է պաշտպանեմ։ Լավ, լսի, քեզ ինչ եմ ասում։ Կանչում ես ադվակատիտ, քննիչին ու դատախազին, ու այդ երեքին ներկայությամբ ճիշտը պատմում ես, ցուցմունք ես տալի։ Ոնց եղել է, լսի ուշադիր, պատմում ես մեկ առ մեկ, հասկացար։ Դրանից հետո քեզ սպանելու իմաստը կորում է, որովհետև դու այդքան մարդկանց մոտ ասում ես այն ինչը չասելու համար քեզ պետք է սպանեին։ Պատկերասա խլապուշկեն քաշում ես տրակումը, ձեն էֆեկտը ստացվում է, չէ՞։ Դրանից հետո այդ խլապուշկայի դատարկ կարոպկեն պահում ես, ի՞նչ անես։ Հասկացար ինչ եմ ասում։ Հա, ճոգեցի, փրկությունը այդ է, ուրիշ ձև չկա։ Կյանքի ինչ բան է, մի անգամից գլուխը սկսեց աշխատել։ Լավ, լսի, ուրեմ, էլ ժամանակ մի կորցրա, այ հենց հիմա անցի այդ գործին, քանի ազինաշնույմ ես, իրանք ես չեն կարա սպանեն, փորձի իրանց ապխուդ անես, հասկացար։ Շեվ ջան, այ որ ես փրկես ցավը տանեմ, իմացի միշտ պարտական եմ սաղ կյանքս քեզ, այդ ես եմ ասում քեզ, Եզոն։ Կարևորը, որ դու չմոռանաս, Երվանդ, ու բոլոր բաները կանես այնպես, ոնց որ ես եմ ասում, հասկացար։ Լսյո, գնա։ Հագնդակը։ Կուզեք։ Իե։ Չջոգի արա։ Ես ասի կարող է հիշատակի համար։ Մենք փրկվի բժիշկ։ Հարգելի վաղնակ, ես արեցի այն ամենը, ինչ հնարավոր էր այս պահին անել, նույնիսկ ավելին, բայց վնասվածքի
բնույթն ու աստիճանը այնպիսին է, որ ես պատասխանատվություն չեմ վերցնի ինձ վրա հետևանքների համար։ Հա, չեմ ճակում, դոկտոր։ Հենա պուլյան անել ես, չէ՞։ Դե, այո, գնդակը հանեցի, վերքը ախտահանված է, վիրահատությունը նորմալ է անցել, բայց հասկանում եք, գոյություն ունի հետ վիրահատական շրջան, որի համար ես չեմ կարող երաշխավորել հետագա բարդությունների համար։ Արա, լսի, դոկտոր, հենա պուլյան հանել ես, վերևասկեքն արել ես, մեր Սիդոնը պինդ տղա է ախպեր, ինչ պետք լինի, սենց ուր տանեմ հիվանդանոց, տանեմ ենթերը լսվում վրեքն ես։ Հասկանում եք, հարգելի վաղինակ, դե հիմա իրեն սիստեմաներ են պետք, դեղորայք, հետո նա խնամքի կարիք ունի, այս մոտ երկու օրվա ընթացքում նրա մոտ կարող է նկատվել ջերմության բարձրացում, մենք ուղղակի պետք է խուսափենք արյան վարակումից։ Արա, լավ, ջոգի, ուզածդ ինչա, ինչքան որ տվել են, երկու հետքան եք ավելացնեմ, ուրեմն եթե ես քույրես բերում, ինչ ես անում, սաղետի քո վրա է, դու ես պատասխան տալու, ես տողուն հանում եք ոտի, եղավ։ Բայց վաղինակ ես աշխատանքին ես չեմ, ես չեմ կարող մնալ հիվանդի կողքը։ Արա, լսի, կարոչի քեզ ինչ եմ ասում, արձակուրդ ես վեկալում, բուլետին ես վեկալում, դեկրետ ես վեկալում, թե ինչ ես անում, ես տողուն հանես ոտի, քույրես բերում ստեկայինս դես, ինչ ես անում, նորից եմ քեզ ասում, ինչքան որ տվել եմ այդ փող, երկու անգամ էլ կավելացնեմ, մենակ ես տողուն սաղսալամա տասնձի, ու ես թեման սաղքով վզովա, հանգրծ բերինցդ որ մի հատ թեմա եղավ, ինձանից չնեղանաս։ Կներեք, բայց… Ոչմ լավ, ես գնացի, մնացած ես սաղ տասով կեքը քո վրա է, ժամանակ չունեմ։ Գնացի, մի բանը սրսկի, թե մատ հանգստանա։ Լավ, հենց հիմա… Հայ, Անջան, հոգնար։ Մի քիչ, ծանոթա բժիշկա։ Հա, մեր բարեկամն է, որ ես կկարողանա հետքե։ Պաստորեն, ես անգամ էլ ձեր հիմնարկը չսխալվեց իմ հարցով։ Գերգեր, շատ առողջ սնունդ է միջելուց։ Դե դուք կագեբեի շտիկներով առողջ սնունդ չլի չեք ուտում։ Հոգերիականի օպերների նման չեք, որ թթու վարում, կսում է տան։ Ինչի վատա, որ լավ ենք ապրում, հետևում ենք մեզ, մեր առողջությանը, իսկ մեր կազմակերպությունը երբեք չի սխալվում։ Լսի, կարող է այս գործին ձեր մոտը խառնա։ Ով գիտի, ինչ ա կատարվում մեզ մոտ, դա միայն Աստծուն ա հայտնի։ Լավ, որ հլա ձեզ ամենից, եթե տեղյակ եք, կա մի բան, որ ես չգիտեմ, հլա սա իմանամ։ Պաստորեն, սկսել ես պայծառատեսությամբ զբաղվել, պարոն ապագա փող գնդապետ։ Չլինի կոչում նրա սեդեկ դուք տալու։ Ես վերջերս ինչ ասում ես, ելում ա։ Ուղղակի տրամաբանորեն, որ մտածում եմ, այս կարգի կծիկը քանդելուց հետո քեզ ամենակիչը փող գնդապետի կոչում պետք է տան, այդ մինիմում։ Աստված ձենդ լսի, իսկ այդ կծիկը մինչև էր քանդվելու համար խանգարող հանգամանքներ բան չի լինելու, դե նկատի ունեմ ալիգարխներ, պատգամավորներ, չգիտեմ, չինովնիկներ… Չեմ կարծում, այս անգամ ոնց որ թե ամեն ինչ համաձայնեցված է ունեման բաներ պետքա որ չլինի։ Դե լավ, ուրեմն ինչ ունենք, Հայկ ջան։ Ասեմ, նախեմ, որ լիովին հաստատվեց պատգամավոր Վարդգեզի ու Նիլոյան Մեսրոպյան զույգի կապը իրար մեջ։
Բայց կասկածներ կար դրա մեջ, թե կասկածողներ կային։ Կասկածները քրեական գործի հիմքում չես դնի, ու ոչ էլ դրա հիման վրա մարդուն մեղադրանք առաջադրես։ Ապացույցներ են պետք, ուղղակի ու ցանրակշիր։ Իսկ նման կենթանիներին դու լավ գիտես, այսքան ցակ ունենան, այս հենց սապոնով կմտնեն այդ ցակի մեջ։ Ու ինձանից հիմա ինչ է պահանջվում։ Արի մատ խմենք։ Ես այդ հարցից չեմ պատասխանի։ Այդ մեկ։ Երկրորդը, մենք ստույգ տեղեկություն ունենք, որ Լավրենտի մոտ ռուսական հանցագործ աշխարհից կամ ներկայացուցիչ է գալիս, կամ բանագնաց։ Ու թեման հավանաբար այդ տխրահարճակ ադամանդներն են։ Իհարկե, դա մենք պահում ենք մեր վերահսկողության տակ, բայց վատ չէր լինի, որ դու էլ քո ունեցած կանալներով ստուգեիր, մարդ ես։ Ու ամենակարևորը, հիշում ես են նախկին ոստիկան Վարդգեզի թիկնապա գառնիկի սպանությունը։ Չլինի Սիդոյի տեղ նկարը, սաղա թե մեռելա։ Չէ, չէ, վիրավորա, վաղոմ դրան քաղաքից դուրս ինչ-որ առանձնատան մեջ ա պահում, ասա մեզարից ուր պտի պահես։ Ինչ-որ բժիշկ ա գնում գալիս, Աննայի ասելով վիրահատել են, բայց վիճակը այնքան էլ լավ չի։ Հայկ կտաս այդ բժիշկի տվյալները։ Եթե ձեռնես ծալենք, նստենք թե երկրորդ անգամ երբ ա գնալու Պերևասկի, կարող ուշ լինի։ Արի կարճացնենք տարբերակը։ Ինչ որ բան ես մտածել։ Հա, մի հատ հետաքրքիր բան մտածեցի։ Համ գելերը կուշտ կլինեն, համ էլ ոշխարները սաղ ու սալամատ։ Այսինքն, դու հասկանում ես, չէ՞, որ Զակարչիկի վրա մեզ մենակ Սիդոյը կարա դուրս բերի։ Բնականաբար։ Դե վսի ապերտ, դի թող իմ վրա, մենք կհասնենք նրա, որ Սիդոյը ցուսմունք կտա Զակարչիկի վրա։ Պատմես ոնց։ Չէ, լոր մտահաղացումը մի քիչ հումա, մի քիչ ժամանակ է պետք, դու ավելի լավ բժշկի տվյալները տուր։ Լավ, խմենք գորջան։ Էլի շնորհավոր։
Ժորժ ջան, լավ թռակ։ Եթե հանգ մի քիչ հանգստանաք, դիքը բան կասեմ։ Նստեք ցավը տանեմ։ Չեմ հասկանում, Արամ ջան, չեմ հասկանում։ Ինչ դժբախտություն է։ Առաջիկին ես, երկրորդը։ Ճակատագիրը որոշել է, որ ես կին պիտի չունենամ։ Ես պին պայ գեպ չէ։ Եսա։ Բնության դեմ ոչ մեկ։ Անսուր։ Եմայից հետո ես ոնց տար այդ ամեն ինչ։ Եմ ասել լավ ընկերից։ Հա, բայց ինչի հենց իմ հետ։ Չես մտածում։ Ինչի։ Ես ինչ դժբախտություն ա։ Մենակ մնացի։ Կաստոց են ընձանում, որ կողքս ոչոք չլինի։ Ինչ անեմ։ Ափսոս, շատ ափսոս։ Մեր մեջ ասած շատ անպույտ էր իր նկատմամբ։ Ոնց ես ձեզ գյուրը։ Կոֆենը մի ասած լիներ։ Չես կարծում, որ մի բան այն չի ստեղ։ Ինքս քերը դիչոց սպիտակ սորուշ կամ հոգեն ուշկերը ուտում է։ Դի պարտը դիրերապես սեղակն է ջան։ Չգիտես եղբորդ։ Գիտե, մարդ կամ մարդ է, մարդ էլ կամ միլիցա։ Դավիթ, մրճացրու։ Ճիշտ եմ ասում, նայ։ Եկելա բանիղի դա, ոնց որ գործի եկած առնի։ Վինիշ գործուն էր վաննայի մեջ, ես իմ ինչ ասա, թաղում ես եկ եպ, անիղի դա ես եկ ես։ Ել ավելի թամիտ, վերջ, վերջ։ Լավ ես այդ սերվ ենք ստեղիրնա։ Չէ, բալեր, չէ, ասում լավ։ Սար այդ բարատի աղբորդ, լիոնին, ես որվա որով էլ կողքս չի, ասում ես հետը խոսացիր։ Եսա խոսացած այդ արդյունքը։ Ֆինանսական բոլոր փոխանցումները հինգ օր հետո կլինեն։ Հա դու դրանք արա, ես մնացածը հետո կասեմ։ Սենց եկել ես նստել ես ընդեղ, համուր չես անում դու։ Նշան դրեք ես եկել։ Մենք նորմալ մուկ բան չի կարում հակնեց գայ։
Կարող ես ասել կոթը լավ չկեն մեկի նամից սպասում։ Եթե ուզում ես կարող կերպնա։ Մարդ կդառնա սարա։ Այ, աստուծի։ Տան մեջ չեն ծխում։ Եվ ջան, իմ կոֆեն կտաս։ Վերա քեզ բացատրելու։ Երբ ես մեծանալ, որ է։ Ոնց որ դիսկացիայի այկ են ինձ հարակնում, դուշերն է բաց է նստել անդեղ։ Գոր, դու մտածում ես, որ Կարինան պատահական չի մահացել։ Յանա, ասենք երբ որ դու լողանում ես վաննայում, ֆեն տանում ես հետդ, կամ մազը այդ ֆենով կչորացնես վաննայի մեջ, իսկ հետ իկ մտածելու տեղի կատարնի։ Լիոնին մի հատ գնաթես այդ բարադին։ Անկամ այսօրով ստե չի եկել։ Ես որ գնացի դրան ոտերից տակ եմ առել։ Հիմա գնամ։ Չէ, հիմա չէ, հետո։ Եղավ, ախպերս։